Sa ցանկությունների բյուջեի չի, հնարավորությունների բյուջե է, դա է հնարավորություն։ Որևէ մեկի բերանից իհարկե չի կտրվի, պարզապես ծրագրեր կլինեն, որոնք ամբողջությամբ չեն կատարվի։ Ես սովորաբար չեմ ուզում համեմատությունների մեջ դնեմ, ամբողջ եվրոպական պետությունների մի մասը արդեն սեկվեստրի են գնում։ Այսինքն միջազգային աշխարհի մասշտաբով խնդիրներ են առաջացել, եւ այդ խնդիրների բնականաբար ազդեցությունը նաեւ պիտի լինի Հայաստանում։ Իսկ ներքին գործոն մենք չունենք, ինչ է ամեն ինչը մենակ դրսի հետ։ Եթե արտաքին գործոններ ունենք, բնականաբար նաեւ արտաքին գործոնների ազդեցության տակ առաջանում են նաև ներքին գործոններ։ Իհարկե, ունենք մեկը հենց բնական է, որևէ մեկը չի կարող սկսել կոռուպցիան։ Բայց նաև այստեղ, որ ասում են, որ ազգային ժողովի մեքենաները շատ են, դրա համար ժողովուրդը վատ է ապրում, դա ծիծաղելի բան է, դրա համար պատասխանում եմ հետևյալը։ Եթե այդ մեքենաները չլինեն, ծախսերը տրանսպորտային երկու անգամ ավելի կավելանան ազգային ժողովի։ Հասարակյան, տարիներ առաջ նախագահը նշեց, որ 7% աջակցող կառավարությունը պետք է իրավական տա։ Դուք ընդհանրապես գիտեք, ֆորս մաժորային երբ հայտարարություններ են լինում, հայտարարությունները լինում են այդ քաղաքական և տնտեսական պայմաններում, որևէ մեկը չի կարող այսպես ենթադրել ֆորս մաժորային իրավիճակներ, իսկ այսօր ամբողջ աշխարհը այդ նույն ֆորս մաժորային իրավիճակում է գտնվում։ Այսօր պիտի նաև կարողանանք որոշակիորեն մենք մեր մեջ մի քիչ լեզուներս ներս քաշենք, մտածենք հետևյալը, կարծեք թե աշխարհում ինչ որ չափի անվտանգ պետություն միայն Հայաստանն է մնացել։ Ինչ խորդ կտակ կրճատվող բյուջեի պայմաններում ապրող ժողովրդին, մյուս տարի ինչ պիտի անի։ Այստեղ ոչ թե պիտի խորուրդ տալ, այլ գիտեք, ես չեմ կարծում, որ մեր ժողովուրդը մանավանդ գյուղացին հենց զուտ այդ իր օրվա հացի մասին է մտածում, որովհետև մեր ժողովուրդը ձմեռելու համար էլ ինչ որ բաներ ունի, այս տարի գյուղատնտեսությունը բավական եկամուտ ունի, նա միշտ մտածում է, բա մյուս տարի ինչ ալնելու, այն մյուս տարի ինչ ալինելու։ Այս անորոշության մղջավաղջը մարդկանց մրսեցնում է և հոգեբանորեն, և գաղափարապես։ Սա է, մենք այդ մղջավանջից պիտի ավելի շուտ դուրս գանք։